անկախ կյանքի կենտրոններ հաշմանդամություն ստացած զինվորների համար։ Կառավարության նիստի օրակարգում առաջնահերթ են պատերազմի ժամանակ հաշմանդամություն ստացած զինվորները։ Ընդունվում է նախագիծ, որ նոր կենտրոններ կառուցվեն զինվորների կենցաղն ինքնուրույն դարձնելու, մասնագիտություն ընտրելիս կողմնորոշվելու, կարիերան պլանավորելու համար։ Ծրագրի առաջին փուլով կենտրոնները կգործեն մեր երկրի 6 մարզում։ Ֆունկցիոնալությունը վերականգնելու նպատակով նրանց մի մասը վերականգնողական բուժում են ստանում մի շարք վերականգնողական կենտրոններում, որոնք գտնվում են Երևանում, սակայն նրանց սոցիալական ներառման ուղղված միջոցառումները ևս բավարար չեն հասարակական կյանքում լիարժեք մասնակցություն ապահովելու համար։ Համակարգված հասցեական և համալի իրականացված միջոցառումները կարող են նվազագույնի հասցնել նրանց խնդիրները, վերացնել միջավայրային արգելքները, նպաստել նրանց մարդու իրավունքների լիարժեք իրականացման, այդ թվում սոցիալական իրավունքները։ Մեկ այլ որոշման պատերազմում զոհվածների, անհետ կորածների կամ վիրավորների ընտանիքներից կատարողականի վարույթի ծախսեր չեն գանձվի, եթե մինչև 2020-ի դեկտեմբերի 31-ը ունեցել են վարկային պարտավորություններ։ Արցախի համար ևս մեկ որոշում՝ բարձր տեխնոարդյունաբերության նախարարությունից ռադիոկապի միջոցներ կնվիրաբերվեն Արցախին։ Կառավարությունը նաև արգելեց առանց համապատասխան թույլտվության օգտագործել անօթաչու թռչող սարքեր, տեսալուսանկարահանել սահմանակից պետության տարածքը, սահմանային շերտում տեղակայված ինժեներական կառույցները և արգելափակոցները, սահմանապահ զորքերի շենք-շինությունները, դիտաշ տարակները, տրանսպորտային միջոցները։ Ներդրումային ծրագրերից Կոտայքի մարզի Զովունի գյուղում բնակելի թաղամաս կկառուցվի։ Մագնոլիա Կոմֆորտ ընկերությունն իրականացնելու է մոտ 11.9 միլիարդ դրամի ներդրում։ Եղվարդում կգործի նաև դպրոց, մանկապարտեզ, խաղահրապարակ։ Այդ տարածքում կկառուցվի 18 բնակելի և 1 հասարակական շենք։ Թաղամասը պատրաստ կլինի 5 տարուց։ Բնապահպանական գլխավոր լուրը Սևանալիճի մակարդակը բարձրացել է 15 սանտիմետրով, ինչն ըստ նախարարի աննախադեպ է։ Ցուցանիշը գրանցվել է նաև ոռոգման սեզոնի կանոնակարգված ջրառի արդյունքում, իսկ տեղական բիզնեսին օգնելու համար Սևանում կիրականացվի Սիգի և Խեցգետնի փորձարարական որսի երկրորդ փուլը խստացված կանոններով։ Նիստից հետո լրագրողները նաև հետաքրքրվում են, հնարավոր է ամուսարի հանքը շահագործվի։ Վարչապետը վերջերս էր անդրադարձել խնդրին, որ վերջնական որոշում դեռ չկա։ Ես կարող եմ ձեզ երաշխավորել, եթե քննչական կոմիտեի վարյութում գտնվող քրեական գործը վերհանա այնպիսի փաստեր, որոնք կասկածի տակ կդնեն շմագը, կասկածի տակ կդնեն միջ այս տրամադրած վտանգավոր թափորերի տեղադրման թույլտվությունները, կասկածի տակ կդնեն ջրօգտագործման թույլտվությունները Լիդիան Արմենի, ապա ես ինքս իմ լիազորություններով ամենախիստ հակադարձումը կանեմ։ Եվ դեռ չավարտված առողջապահական պատերազմի մասին կորոնավիրուսի դեմ պատվաստումներ ստացել են բուժկենտրոնների մի շարք աշխատողներ։ Հայաստանում այս պահին միայն ռուսական Սպուտնիկ V-ն է։ AstraZeneca պատվաստանյութը, որ մի շարք երկրներ արգելել են, Հայաստան չի էլ ներկրվել։ Մենք իրականացնում ենք ռիսկի խմբի քաղաքացիների եւ բուժաշխատողների պատվաստումներ, այո, դեռ փոքր քանակներով, բայց ընթացքի մեջ է եւ մեր COVID կենտրոններ արդեն մի շարք կենտրոնների բուժաշխատողներ պատվաստել են։ Մենք իհարկե մշտադիտ արկում ենք անում եւ կապի մեջ ենք այն անձանց հետ, ովքեր որ պատվաստել են, հետ պատվաստումային հսկողություն են իրականացնում եւ մենք որևէ արտարոց դեպք, այսպես սուր կողնակի երևույթ չենք գրանցել։ Այնինչ գրանցվել է կորոնավիրուսի կրկնավարակի 300 դեպք, տեղեկացնում է առողջապահության նախարարը։ Դեպքերի աճի պատճառն ուսումնասիրում են, դրան զուգահեռ ավելացնում աղճակալների թիվը, բայց ռեսուրսներն անսպառ չեն։ Լիլիթ Հարությունյան, Անուշ Մուրադյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։